ես որ խոսեցի, խնդրելու մասին։ Իմ այդ կոնտեքստի մեջ, իմ ասացի մեջ, բնականաբար ավելի շատ փառաբանություն ու շնորհակալություն է, ոչ թե ինչ-որ բան ուզելը։ Եվ բնականաբար ավոքի մեջ նյութական ինչ-որ բան չէ, որ մենք ուզում ենք, որտեղ այն նյութական ինչ-որ մենք ուզում ենք ավոքով, դա մենք պիտի անենք, Աստված երբեք չի անի։ Եվ երբեք Աստված չի անի մի բան, մեր փոխարեն, կամ բաներ, որ դա մեր անելիքն է, և երբեք Աստված չի անի, այդ մենք պիտի անենք։ Ես մենք շատ հաճախ չենք անում, հետո ասում ենք, բայց Աստված մեզ չսիրեց կամ մեր ավոքը չասեց։ Իհարկե պետք է շնորհակալ են և փառաբանել։ Բայց խնդրելը վատ է։ Չէ, վատ չի։ Դրա համար ասում, կա խնդրանքներ, որ հիմա ես խնդրում եմ Աստված իմ երեխային պահպանի, ոչ մի բան, դա կարա սիրո դրսևորում է։ Ես աղոթում եմ ինչ-որ մարդու համար չէ։ Ինչքան մարդիկ կան այսօր խնդրում են, չէ՞, մենք իր համայնք իրենց համար, իբրև ոգևորականներ, աղոթ կանենք։ Եվ խնդրենք, որ Աստված իրենց, չի գիտեմ, թողություն տա մեղքերին։ Բնականաբար այսօր մարդիկ չեն գալիս եկեղեցի, ասում են, դեռ այս աղոթի, որ Աստված ինձ այսքան փող տա։ Ոչ մեկ այդպիսի բան այսօր չի անում։ Շատ խնդրում են, դեռ այս առողջություն տա, երեխայիս ապահովություն տա, ճանապարհորդին ապահովություն տա, ոչ մի վատ բան չկես, ազնիվ անկեղծ խնդրանքներ են, որտեղ որ սերն է դրսևորվում։ Իսկ այդտեղ արդեն սերը եթե կա, մնացած արդեն իր տեղում։